կանեմ են ինչ որ կուզեմ։ Տիրություն արեմ։ Շաունակեք, պարոն Աշա, կարամ։ Խորհրդարանի փոխնախագահ Ռուբեն Ռուբինյանն է նյարդայնանում է Մոսկվայում թուրք դիվանագետի հետ բանակցությունների մասին ընդդիմության հարցերից։ Հունից վերջնականապես դուրս է գալիս, երբ լսում է Հայաստան խմբակցության պատգամավորների այն դիտարկումը, թե Թուրքիայի հետ բանակցություններում Նիկոլ Փաշինյանը հենց այնպես չի նշանակել Ռուբեն Ռուբինյանին։ Ագնեսա Խամոյանը հիշեցնում է, որ խորհրդարանական ամբյոնից պարբերաբար խոսվել է Ռուբինյանի Թուրքիայի ազդեցության գործակալ լինելու մասին։ Ձեզ սխալա թվում ու ձեր ամբողջ խմբակցությանը ես արդեն կոչ եմ անում, հանգստացեք միատ։ Ռուբինյանը ընդմիջում է Աժնիստը, ընդհատվում է նաև ուղիղ հերարցակումը։ Նիստը կվերսկսենք մեծ ընդմիջումից հետո։ Այս կադրերը լրագրողների օթյակից մեր գործընկերներն են նկարել։ Հաշիվներ պարզելու են եկել ԽՊԱ-ականները Հայաստան խմբակցության պատգամավորների հետ։ Համր կադրերում երևում է, որ տակացած Ռուբինյանին գործընկերներն են դուրսանում նիստերի դահլիճից։ Պան Ռուբինյան, չհամարձակվեք սպառնալ մեզ։ Ի վերջո ձեր քաղաքական ղեկավարներ ասում, որ մեզ հիմա ամուր նյարդեր են պետք, առջևում բարդ պրոցեսներ են, բարդ բանակցություններ են, սրանք են ձեր ամուր նյարդերը։ Այս նյարդերով էր գնում թուրք բանագնացի ներկայացուցիչի այդ բանակցությունների։ Ընդդիմադիր խմբակցությունը ուշադրություն է հրավիրում այն փաստի վրա, որ որևէ հրամանագիր որոշում չկա, որով ԱԺ ԽՊԱ-ական փոխնախագահ Ռուբեն Ռուբինյանը Հայաստանի հատուկ բանագնաց է նշանակվել։ Գեղամ Մանուկյանի կարծիքով Անկարայի հետ բանակցությունները իշխանությունը փնթի է կազմակերպել։ Փնթի է կատարվում, որ պրոտոկոլ չի պահպանվում, Մոսկվայում Թուրքիայի բանագնացը դրոշով մեքենայով է գալիս, մերոնք չէ։ Հակադարձելով գործընկերներին Ռուբինյանը պնդում է, թե ամեն ինչ հրապարակային է եղել, իսկ բանագնացներ նշանակելու որոշումը Ռուսաստանի միջնորդությամբ են կայացրել։ Այս գործընթացը վերջին տարիներին, համենայն դեպս այն տարիներին, որոնց ես հետևել եմ, ավարտել եմ։ Միակ դեպքն է, երբ որ սկսվում է գործընթաց Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորման եւ այդ գործընթացի առաջին իսկ կետը հրապարակային է։ Շնորհակալություն։ Թադևոս Ավետիսյան։ Պարոն Մանուկյան, ձեր հարցին էր պատասխանում։ Լռություն դահլիճում, լռություն։ Հետո ԽՊԱ-ական Վահագն Ալեքսանյանը որպես լուրջ հակափաստարկ WikiLeaks-ի հրապարակումներն է հիշեցնում 2004-ին Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի պատասխաննամակը այդ տարիներին Թուրքիայի վարչապետ Էրդողանին։ Արգելի վարչապետ, ես ստացել եմ ձեր նամակը, որպես երկու հարևաններ մենք պետք է աշխատենք ճանապարհներ գտնել միասին ներդաշնակ ապրելու։ Ահա թե ինչու առաջին օրվանից ձեզ պարզեցինք մեր ձեռքը հաստատելու համար հարաբերություններ, բացելու սահմանը եւ երկխոսություն սկսելու երկու երկրների եւ ժողովուրդների միջեւ։ Հետո ընդդիմությունից Վահագն Ալեքսանյանին հիշեցնում են, որ ԽՊԱ-ականը կարող էր WikiLeaks-ի բացահայտումների փոխարեն հայկական վստահելի աղբյուրներում կարդալ Քոչարյանի նամակի բովանդակությունը, որտեղ երկրորդ նախագահը մերժում էր պատմաբանների հանձնաժողով ստեղծելու թուրքական իշխանությունների առաջարկը։ Երբ որ հնչեց Ռոբերտ Քոչարյանի անունը Էրդողանի հետ կապված, նաև պարտավոր էինք նշել, որ դա 2005 թիվն էր, Ռոբերտ Քոչարյանը պատասխանում էր իրեն ուղված նամակին, եւ ամենակարևորը 2005 թվականից 1 տարի առաջ 2004 թվականին մենք 4000-ից ավելի լույս տղերք չէինք կորցրել, շուշին չէինք հանձնել, հադրութը չէինք նվիրել, տարածքների մեծ մասը չէինք հանձնել։ Սա չմոռանաք։ Թուրքերի հետ արդեն բիզնես պլաններ է կազմում ԽՊԱ-ական պատգամավոր Խաչատուր Սուքյասյանը։ Գործարարը արդեն պատկերացնում է, թե ինչպես են թուրքերը գալիս օգտվում մեր բժշկական ծառայություններից։ Հնարավոր է, որ այդտեղի բնակիչները, կապ չունի ազգությամբ թուրք են թե ովքեր են, նրանք հնարավոր է, որ Գյումրիից օգտվեն, իսկ Մարկարայի կողմից կարող են Երևանից օգտվել։ Ադրբեջանի հետ էլ տնտեսական կապերի զարգացման կողմնակից է իշխանական պատգամավորը։ Որ Ադրբեջանի, որը օրերս թուրքական բայրակթարով 3 հայ զինվոր սպանեց, հարցնում են լրագրողները։ Սուքյասյանը խոնարհվում է զոհերի հիշատակի առաջ, բայց պետք է քաղաքակիրթ լինել։ Երբ որ
Հայաստանի կողմից է լինում եւ փոխհերազեկություն է լինում, նրանց մոտ նույնպես զոհեր են լինում, նրանք նույնպես այդ ձևով են խոսում, չէ՞, ուրեմն մենք պետք է քաղաքակիրթ լինենք։ Գործարար պատգամավորը համոզված է, եթե 80 միլիոնանոց Թուրքիան, 10 միլիոնանոց Ադրբեջանը, 3 միլիոնանոց Հայաստանի հետ տնտեսական հարաբերություններ հաստատեն, միմյանցից կախված կլինեն ու կբացվի խաղաղության դարաշրջանը։ Ես կարծում եմ, որ մենք հնարավոր է մեր հարևան Ադրբեջանի հետ ունենանք հարևանական հարաբերություններ։ Իշխանականներին ընդդիմադիրները հիշեցնում են 44-օրյա սարսափելի պատերազմից առաջ Փաշինյանը Ալիևին կիրթ և կառուցողական էր անվանում։ Հիմա նույն բառապաշարն է թուրքերի հետ բանակցություններում, ասում է Ագնես Ախամոյանը։ Մենք հիմա երկրորդ արարի ականատեսն ենք լինում։ Նույն ձևակերպումները, նույն բառապաշարը օգտագործվում է Թուրքիայի հետ հարաբերությունները կարգավորելու համատեքստում։ Կարնե Մանգասարյան, Արփի Սուքիասյան և Վրեժ Մարգարյան, Հայլուր։